ձեզ սիրելի հեռուստադիտողներ, եթերում է աստվածաշունչն ու փոքրիկները հաղորդաշարի հեշտական թողարկումը։ Եվ այսօր այդ հաղորդումը վարելու եմ ես, Քնարիկը, իսկ այսօր ինձ օգնելու է Վալենտինան։ Բարև Վալենտինա։ Բարև։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Վալենտինա, որ խնդրեմ, կպատմես մեզ քո մասին։ Ես Կարապետյան Վալենտինան եմ, սովորում եմ ֆոտոն վարժարանում, սիրում եմ հաջախել երաշտական դպրոց և շախմատին։ Վալենտինա, ինչ ես նվագում։ Ես նվագում եմ դաշնամուր ու հաջախում եմ սոլֆեջոյի։ Իսկ դու ունես շատ ընկերներ։ Ես ունեմ բակում մի քանի ընկերուհի և դպրոցում որոշ, բայց շատ չէ։ Գրքեր սիրում ես ընթերցել։ Այո, գրքեր շատ եմ սիրում ընթերցել։ Որ գիրքն է, որ շատ ես սիրում։ Ես այդպեսի գիրք չունեմ, որ շատ եմ սիրում։ Ես սիրում եմ արկածային գրքեր, ճանապարհորդական, գեղարվեստական գրքեր։ Այդպեսի գիրք չկա, որ կարողանամ մի քանի անգամ կարդալ, քանի որ մյուս գրքերը շատ են։ Իսկ աստվածաշունչ ընթերցում ես։ Այո, ես աստվածաշունչ ընթերցել շատ եմ սիրում։ Իսկ այսօր ինչ պատմություն ես մեզ պատմելու։ Այսօր ես ձեզ կպատմեմ, թե ինչպես Բենյամինը տարվեց Եգիպտոս։ Դե լավ երեխաներ, լսենք Վալենտինային։ Բենյամինը տարվում է Եգիպտոս։ Սովը ավելի ու ավելի էր սաստկանում երկրում։ Երբ Կերան սպառեցին եգիպտացիների երկրից բերած ծորենը, Հակոբը կանչեց իր որդիներին և ասաց. Դարձյալ գնացեք և մի քիչ պարեն գնեցեք։ Հուդան դիմելով հորն ասաց. Այդ մարդը մեզ կտրուկ ու հստակ ասաց. Իմ աչքին չերևակ, եթե ձեր կրտսեր եղբայրը ձեր հետ չլինի։ Արդ, եթե թողնես, որ մեր եղբայրը կամ ես հետ, կգնանք և պարեն կգնենք, իսկ եթե ոչ, գնալ չենք կարող։ Թող, որ պատանին կամ ես հետ, որպեսզի և մենք, և դու, և մեր ընտանի կապրենք, սովամատ չլինենք։ Ես նրա համար պատասխանատու եմ, ինձանից կպահանջես նրան։ Եթե հետ չբերեմ ու քո առաջ չկանգնեմ, թող մեղավոր լինեմ իմ ամբողջ կյանքում։ Հակոբն ասաց. Ճիշտ եք ասում, այդպես էլ արեք, մեր երկրի բարիկներով լցրեք ձեր ամանները, այդ մարդուն իբրև նվեր տարեք կնդրուկ, մեղր, խունկ, խեշ, բևեկն և ընկույզ, ձեր հետ կրգնակի արծաթ վերցրեք, նաև այն արծաթը, որ ձեր պարկերի մեջ հետ բերեցիք, տարեք ձեզ հետ, գուցե դա սխալմունք էր, վերցրեք նաև ձեր եղբայր Բենյամինին և գնացեք իջեք Եգիպտոս, իմ աստվածը թող այնպես անի, որ դուք շնոր կդնեք այդ մարդու մոտ, և այդ մարդը կարծակի ձեր հետ ձեր մյուս եղբորն ու Բենյամինին։ Եվ Հակոբի որդիները վերցնելով նվերներն ու կրկնակի արծաթ, Բենյամինի հետ գնացին իջան Եգիպտոս և ներկայացան Հովսեփին։ Հովսեփը, տեսնելով իր եղբայր Բենյամինին, շատ ուրախացավ և հրամայեց իր ծառային, որ կեսօրին Հակոբի որդիներին կանչի իր տուն ճաշելու, ուղեկցի իր տուն ճաշելու։ Եվ Հակոբի որդիները այս դեպքից շատ էին վախեցել ու մտածում էին, որ իրենց կբռնեն և կստրկացնեն, և նրանք խնդրում էին Հովսեփի կառավարչին, որպեսզի լսի իրենց, և պատասխանում էին, որ նրանք չեն իմացել արծաթի պարկի մեջ հայտնվելու մասին, և հետ են վերադարձել, արծաթը նույն կշռով ետ են բերել, մի բան էլ ավելի։ Եվ Հովսեփի կառավարիչն ասաց. «Խաղաղությունն ընձեզ, մի վախեցեք, այդ ձեր և ձեր հայրերի աստվածն է դրել այդ աստվածը ձեր պարկերի մեջ, իսկ ես արդեն ստացել եմ իմ ձեր բաժին իմ արծաթը և քո եմ»։ Եվ հետո ծառան նրանց տարավ Հովսեփի տուն։ Եվ Հովսեփը տուն մտավ, նրանք մատուցեցին իրենց ընձանները և գլուխ խոնարհեցին մինչև գետին։ Հովսեփը եղբայրներից հարցուփորձ արեց հորից և իմացավ, որ Հակոբը ողջ առողջ է։ Հովսեփը բարձրացնելով իր գլուխը, տեսավ իր եղբայր Բենյամինին, շատ ուրախացավ, սիրտը ճմլվեց ու քիչ էր մնում լաց լինել, նա մտնելով իր սենյակ լաց եղավ, իսկ հետո լվացվեց և իրեն զսպելով ասաց. «Ճաշ մատուցեք»։ Եվ նրանք կերան, խմեցին ու գինով ծան։ Հովսեփը իր պալատի կառավարչին հրաման տվեց. «Այդ մարդկանց պարկերը լցրեք պարանով այնքան, որքան կկարողանան տանել, և յուրաքանչյուրի արծաթ դրեք իր պարկի բերանին,
Իսկ իմ արծաթեսկիհը դրեք կրծեր եղբոր պարկի մեջ և նաև նրա ցորենի գինը։ Հրաման անմիջապես կադարվեց և առավոտյան թողեցին, որ Հակոբի որդիները գնան։ Երբ նրանք դուրս էին գնացել էին, քաղաքից դուրս էին եկել, բայց թե շատ հեռու չէին, Հովսեփն ասաց իր պալատի կառավարչին. «Գնա, հետո բնդիր այդ մարդկանց, հասի նրանց և ասա. Այս ինչպես կարողացաք այդպիսի բան անել, ինչու լավության դիմաց վադություն արեցիք, ինչպես կարողացաք գողանալ իմ տիրոջ արծաթեսկիհը, արդ այդ ձեր արածը չար գործ է»։ Եվ Հովսեփի կառավարչը անմիջապես կատարեց հրամանը։ Եղբայրները ահաբեկված էին, զարմացած էին ու հերկում էին կառավարչի ասածը, պատասխանելով. «Մենք արծաթը վերադարձրեցինք ձեզ, էլ ինչու պետք է քո տիրոջ տանից արծաթ կամ ոսկի գողանանք. Արդ ու մոտ որ գտնվի սկիհը, թող մահվան դատապարտվի, իսկ մենք կլինենք քո ստրուկները»։ Եվ Հովսեփի կառավարչը պատասխանեց. «Լավ, թող լինի այդպես, ինչպես ասացիք. ում մոտ որ գտնվի սկիհը, թող լինի իմ ծառան, իսկ մյուսները համարվեք անպարտներ»։ Եվ նրանք յուրաքանչյուրը արագորեն իջեցրեց իր բեռը և բացելով իր պարկի բերանը դրեց գետնին։ Եվ Հովսեփի կառավարիչը ավակից մինչև կրծեր ստուգեց և սկիհը գտավ Բենյամինի մոտ։ Նրանք պատառոտեցին իրենց զգեստերը և յուրաքանչյուրն իր բեռը բարձելով իր էշի վրա գնացին քաղաք և ներկայացան Հուդան և իր եղբայրները ներկայացան Հովսեփին, քանի դեռ Հովսեփը տանն էր։ Եվ Հովսեփի առաջ երես նիվարանգան գետին։ Հովսեփն ասաց. «Ինչպես կարողացաք այդպիսի բան անել, արդ այդ ձեր արածը չար գործ է»։ Հուդան պատասխանեց. «Ինչ ասենք կամ ինչպես աշտարանանք մեր տիրոջ արած, Աստված բռնեց մեր գործած անձանքը և ահա քո ստրուկներն ենք, և մենք և նա ում մոտ որ գտնվել է սկիհը»։ Եվ Հովսեփը ասաց. «Քավ լիճի, ես այդպիսի բան չեմ անի, ում մոտ որ գտնվել է սկիհը, թող լինի իմ ծառան, իսկ մյուսներդ ողջ ու առողջ գնացեք ձեր հոր մոտ»։ Դե լավ երեխաներ, շնորհակալություն հայտնենք Վալենտինային իր գեղեցիկ պատմության համար, շնորհակալություն։ Իսկ եթե դուք ցանկանում եք մասնակցել այս հաղորդաշարին, ապա եկեք և դիմեք մեզ՝ Շիրակ հանրային հեռուստառադիո ընկերություն, և մենք անպայման կօգնենք ձեզ։ Մեր հասցեն է Աբովյան 248, իսկ մենք կհանդիպենք, ցտեսություն։ Ցտեսություն։